iPhone-ը մի ձիով կպած է Roland X6-ին, թազա Experiment, Moog, Obiut, ես իմ տարբերակով հավաքել եմ ձայները, հիմա փորձենք լսենք, մի ձին աշխատում է ընտիր, չի կտրում. Pitch bender է գլիս է իդիալական։ Ես իրա ռեգիստերն է, նա։ Առաջնում երկու ռեգիստեր, ա։ Հիմա այս անջատում ենք ստեպահին։ Այս անջատում ենք, սեմպլ տարբերակը կա, առադեմ։ Հիմա նորից լի հեռախոսը։ Այսքան է, սպասեք նորություններ։